Դե մեքենան չեն փոխել, էլի սրանով է։ Դե դուք տեսնում եք, էլի։ Շատ վստահ եք ձեր հաղթանակում, պարոն Կարապետյան, քանի օր է հոլովակներ չկան ձեր կողմից, ինչ Իսկ դուք վստահ եք, որ չենք հաղթել։ Դուք դեռ մտածում եք հաղթել։ Կհիմնավորեք, պարոն Կարապետյան։ Հաջորդ կառավարության նիստը անցկացնելու որպես վարչապետ, պարոն Կարապետյան։ Արդեն իսկական վարչապետի կաբինետում կանցկացնենք։ Պարոն Կարապետյան, վերահաշվարկից ինչ սպասելիքներ ունեք։ Ինչ։ Ո՞նց եք հասնելու դրան, որ դուք վարչապետի կաբինետում անցկացնեք։ Ինչ քայլեր եք պատրաստվում անել։ Որտեղ Փաշինյանն էլ չի հաղթել։ Դե հիմա Բայց դուք էլ չեք հաղթել, ընդդիմությունը Մենք էլ չենք հաղթել, ինքն էլ չի հաղթել։ Բայց շատ վստահ եք, պարոն Կարապետյան, Ես ասեցի այն օրը, հիշում եք, որ Հայաստանին պետք է լեգիտիմ իշխանություն։ Ինքը չապահովեց դա։ Հիմա ինքը սենց թոս փչած իշխանություն է։ Ընտրությունները կեղծված են, ձեր քաղաքական գնահատականը ինչպիսին է, թե ոչ։ Ընտրությունները ամբողջությամբ տապալված են, համ կեղծված են, համ տեռորի տակ ընտրություններ չեն անցկացնում։ Բոլոր մեր շրջանային համակարգողները կալանավորված են, 780 մարդ ձերբակալվել են։ Հիմա եթե կեղծված է, Հավատում եք այս վերահաշվարկին։ Այնպես չեն ձերբակալվել, ընտրակաշառքի գործով կան ձայնագրություններ։ Բա եթե ընտրակաշառքի գործով ձայնագրություններ կան, ինչի համար են 57 մարդ արդարացվել են դատարան։ Կեղծիքների սպասում եք նաև վերահաշվարկի ընթացքում։ Դե հիմա դիմել ենք, դիմում ենք, թե դիմել ենք արդեն։ Դիմել ենք ԿՀ, դիմել ենք ԿՀ, հետո դիմելու ենք Սահմանադրական դատարան երկու պահանջով։ Առաջինը չեղարկել ընտրությունները, երկրորդը նշանակել երկրորդ տուր։ Եթե ինքը վստահ է իր վրա, որ հաղթել է, ավելի ճիշտ կլինի երկրորդ փուլով կորոշենք հաղթել են, թե չէ։ Ընտրությունների արդյունքների հետ, որովհետև դրսում պայքար չկա։ Այ ինչ եք կարծում, ինչու պայքար չկա դրսում։ Դե հանրությունը սկզբից հաշտ է լինում, հաշտ է լինում, հաշտ է լինում, հետո հաշտ չի լինում։ Դե հիմա հələ պրոցեսն է, որ հաշտ է, մի քիչ կմտածի, կհասկանա, որ նորից իրենց խաբեցին, հետո հաշտ չի լինի։ Կներեք, պարոն Կարապետյան, դուք ասում եք, որ կեղծված են ընտրությունները, դա ձեր քաղաքական գնահատականն է, կարծում եմ։ Եթե կեղծված են ու եթե ԿՀ-ն էլ օրինակ ձեր դիմումը մերժի, ՍԴ-ն էլ մերժի, որը տեսնում ենք, թե ովքեր են, չէ, այնտեղ ղեկավարները։ Դե ուրեմն Հայաստանում կլինի ոչ լեգիտիմ, գիտեք ինչ, խորհրդարանը դեռ շատ շուտ է։ Համենայն դեպս մեր հարցը խորհրդարանն ու խորհրդարանը չի, մեր հարցը Փաշինյանին հեռացնելն է, որովհետև այս երկիրը դարձրել է դուքյան։ Դա չստացված Ինչ ուզում են անում են։ Պարզապես եթե գնացիք խորհրդարան, լեգիտիմացնելու եք ձեր ասած կեղծված ընտրությունները։ Եթե մենք գտնենք, որ խորհրդարանով ավելի արագ կհեռացնենք Փաշինյանին, ուրեմն կգնանք խորհրդարան։ 5 տարի չեն կարողացել, ասեմ։ Եթե մենք գտնենք, որ կարող ենք հեռացնել ձեր ասած փողոցային պայքարով, ուրեմն կհեռացնենք խորհրդարան։ Ում եք առաջնորդ տեսնում փողոցային պայքարում։ Արդյունքները։ 700,000-ից ավել մարդ, Այո։ բայց 700,000-ից ավել մարդը չհերիքեց իրեն հաղթելու համար։ Հերիքեց տոկոսները։ Փողոցային պայքարի դեպքում ում եք առաջնորդ տեսնում, հաշվի առնելով, որ դուք տնային կալանքի տակ եք, պարոն Կարապետյան։ Ով կլինի ընդդիմության այդ առաջնորդը, որը փողոցային պայքարը հնարավոր է առաջնորդի։ Ընդդիմության մեկ առաջնորդ չի լինի, քանի որ բոլորն էլ տուժվել են Փաշինյանի նախընտրական պայքարի քաղաքականությունից, բոլորն էլ պետք է մասնակցեն։ Երբ եք Մանդատ վերցնել։ Փողոցային պայքարը, երբ եք։ Որ Դե հիմա դիմել ենք Սահմանադրական դատարան, Հա։ հետո կգնահատենք հաջորդ քայլերը։ Իսկ ԲՀԿ-ի անցնել չանցնելը։ Գործող Սահմանադրական դատարանը հնարավոր է, որ ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչի, հա։ Այս պահին գործող Սահմանադրական դատարանի կազմը հաշվի առնելով, Եթե իրենք խելք ունենան, ուզեն Հայաստանում լեգիտիմ իշխանություն լինի, մենք առաջարկում ենք երկու պայման։ Եթե Փաշինյանը վստահ է, որ ինքը հաղթել է, այսքան ապօրինություններից հետո գնում ենք երկրորդ տուր։ Նայեք, որ հիմա դուք հաղթեք, ձեզ էլ մեղադրում են, ասում են, այդքան հիմա անմեղության կանխավարկած Դե մեղադրում են, բայց ընտրակաշառքով է։ Հիմա որ դուք հավաքեք Բայց այն 3/45 հոգի նորից են ազատվել, այսինքն չեն կարողացել ապացուցեն ընտրակաշառքը։ Լսեք հարցը։ Այո։ Եթե դուք լինեիք Փաշինյանի փոխարեն, երկրորդ փուլին համաձայնելու եք, փաստացի Ես ունենալով ոչ մի անգամ ոչ լեգիտիմ կառավարություն չեմ ձևավորի, իսկ ինքը ամեն բոլորից լավ գիտի, որ ինքը եթե հիմա ձևավորեց կառավարություն, դա լինելու է ոչ լեգիտիմ եւ շատ մեծ փորձանքներ է բերելու մեր երկրի կառավարությունը լեգիտիմ կլիներ եւ մարդկանց բերելու Ոչ, ընտրակաշառքներով իհարկե լեգիտիմ չի։ Ձեր վրա բազմաթիվ մարդկանց եք գրանցել, հիմա ինչ է Դե եթե գոնե մեկ դեպք կապացեն, հիմա հայտարարություններ են անում, բառադի Երեկ Փաշինյանը հայտարարում էր ոչ մի Երեկ Փաշինյանը ասում էր ոչ մի դուք կարծում եք ձրի են արդարացել բանին Գագիկ Ծառուկյանին, այն նույն ձև օրինակ վաղը որ ձեզ արդարացնեն կամ ձեր թիմակիցներին, դատավորները արդեն կաշկանդվելու են, ասեն կամ փող եք տվել որ արդարացրել են, կամ էլ չեն արդարացնի վախենալով Փաշինյանից։ Հիմա ինչ հույս ունեք դատական համակարգից այս դեպքում։ Ես հույս չունեմ։ Ամբողջությամբ ապօրինի քաղաքական որոշումներ են կայացվում։ Ինչի հույս, ոչ մի դեպք չկա, որ գոնե 1% կարելի ինչ-որ մեղք ապացուցել։ Պարոն Կարապետյան, տպավորություն կա, որ դուք վաբանկ եք գնում, հիմա ոնց որ փակուղու առջև եք կանգնած եւ կամ պետք է կտրուկ Մենք վաբանկ գնայինք, հենց առաջի օրը ամենամեծ հնարավորությունը ունեինք վաբանկ գնալու, չգնացինք, որովհետեւ ուզում ենք օրինական ճանապարհով դա անենք։ Եվ մի բան էլ, Նարեկ որ չեք արել։ Ինչ կարող եք անել, որ Կարամ մի հատ գաղտնիք ունենամ ես, այդ մեկը գաղտնիք է։ Ձեր թիմակիցների հետ հանդիպել եք, խոսել եք այս մասին։ Դե իրենք գիտեն։ Այսինքն հնարավոր է որ գնաք ի վերջո, որ չստացվի, կարող է այդ ձեր գաղտնիքին դիմեք, գնաք այդ ճանապարհով։ Ինչ եք անելու, ընդունել բոլոր ձեր փորձերը, բայց մի հատ ոչ գաղտնի բան փորձենք հասկանալ։ Նարեկ Կարապետյանը այն օրը լայվ էր արել եւ ասում է, որ եթե գնանք խորհրդարան եւ 8 հոգի է պակասում ԿՊ-ից, եթե 8 հոգուն համոզենք բերենք ընդդիմության դաշտ, կկարողանանք իմպիչմենտ անել եւ այլն։ Այսինքն սա այն կոպիտ ասած լոլոներն էր, որ կարդում էին ընդդիմադիրները Հայաստան դաշինքը, մեր Արամ Վարդևանյանից նախին, որ ասում են, հեսա իմպիչմենտ կանեք։ Կներեք, կարծում եք 8 հոգու գոնե կես ԿՊԱԿ-ն կարող եք համոզել բերել այս կողմ։ Մի վայրկյան։ Ընտրությունները Փաշինյանը չի հաղթել։ Իրենք էլ դա գիտեն, մենք էլ դա գիտենք, երևի ամբողջ աշխարհն էլ դա տեսնում է։ Դրանից ելնելով կարվեն քայլեր։ Եթե ինքը վստահ է, որ հաղթել է, մենք առաջարկում ենք լեգիտիմացնենք այս ամենը։ Գնանք ճիշտ ճանապարհով, Հայաստանը պետք է ունենա լեգիտիմ իշխանություն, որպեսզի երկիրը զարգացնենք։ Ոնց լեգիտիմացնենք, եթե գնանք երկրորդ տուր։ Այդքան մեծ տարբերությամբ ինչու պետք է համաձայնվի գնա երկրորդ փուլի։ Որ լավ նայեք, տարբերությունը մեծ չի։ Իսկ երկրորդի վրա ինչ հույսեր ունեք, պարոն Կարապետյան։ Երկրորդ փուլը ինչ հույսեր ունեք, որ հենց արդար պիտի անցկացվի։ Երկրորդ փուլը 100% հույսեր, չէ, երկրորդ փուլը հեշտ կլինի, որովհետև փոշիացնողները չեն լինելու, ինքը հիմա հնարավորություն չունեցավ ընտրվել ճիշտ ձևով։ Այսինքն, եթե ինքը վստահ է իր վրա, ուրեմն կգնանք երկրորդ փուլ։ Բայց փաստորեն այն 1.5 միլիոնն էլ չօգնեց ձեզ, որ ակնկալում եք այդքան մարդ մասնակցի։ Այ ամենադարդը այն է, որ 1.5 միլիոնը օգնեց Փաշինյանին։ Այսինքն սխալ հաշվարկեց արել։ Այսինքն մեզ խաբեցին այդ միլիոն ու կեսով։ Այ դա էր։ Գումարները հետո վերցնում եք։ Փաշինյանը եւ իրեն օգնող ուժերը մեզ խաբեցին։ Դրա համար մենք կգնանք մեր ճանապարհով Փաշինյանին հեռացնելու ճանապարհով։ Եկեք անկեղծ ասեք, ով էր ձեզ այդպես վստահեցրել, որ դուք 100% կրելու եք։ Այդ իսրայելցի քաղաքտեխնոլոգները, որոնց վրա այդպես միլիոնավոր դոլարներ կամ դրամներ են Վստահեցնել կարող է միայն ժողովուրդը։ Ժողովուրդը։ Դուք տեսնում եք բոլոր մեր հանրահավաքներին, դուք տեսնում եք, որ ամենակիչը երկու անգամ ավելի շատ մարդիկ էին հավաքվում, քան իրենց հանրահավաքներին։ Այս մի հարցում Վարդևանյանին չեք մեղադրում, չեք ասում, Այսօր որոշել եմ Վարդևանյանին չմեղադրեմ։ Վարդևանյանը ամեն ինչ ճիշտ է արել մինչև այսօր։ Բայց ձեզ քաղաքտեխնոլոգներ կան, որ իսկապես վստահեցնում են, որ դուք հաղթել եք, 50 պլյուս ձայն ունեք, պարոն Կարապետյան։ Հիմա որ հետ եք դառնում ձեր սխալները, օրինակ տեսնում եք, գնահատում եք, վերանայում եք, թե ինչ եք արել։ Մենք սխալներ չունենք, մենք տեսնում ենք ճիշտ քաղաքական դաշտը։ Բայց պարզվեց այդքան է ճիշտ չէր։ Հաստատ ընդդիմությունը հաղթում էր, Մենք հաստատ Երևանում հաղթում էինք, իրենք ինչ արեցին, Երևանում արեցին։ Դրա համար Բայց մարզերում դուք պարտվում եք։ Հիմա ինչու են միայն երկու մենք չենք հաղթում։ Ինչու են միայն երկու ընտրատեղամասում մարդիկ, ովքեր ձեր համար աշխատում էին, ինչ են արել։ Մարդիկ, ովքեր ձեր համար աշխատում էին, վստահեցրել են, փաստորեն ձեզ խաբել են, որ այդքան ձայն ունեք Երևանում։ Ոչ ոք մեզ չի խաբել, մենք ինչ ձայներ սպասել ենք, նորմալ ստացել ենք։ Այդքան եք սպասել։ Այսինքն դուք ինչ արել եք Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը։ Ասացեք սխալներ չենք արել։ Եթե դուք հիշեք, մենք ընդամենը ընտրության օրը 3 ամիս 20 օրվա կուսակցություն էինք։ Այսինքն 3 ամիս 20 օրում մենք կարողացանք անել այն, ինչ հնարավոր էր անել այդ տեռորի պայմաններում, այդ բռնությունների պայմաններում։ Դուք իսկ նորմալ եք համարում, երբ ընտրության օրը բոլոր շրջանների մեր համակարգողներին կալանավորում են։ Մենք նորմալ չենք համարում ցանկացած քաղաքական ընտրությունից մեկ օր առաջ 150 մարդ շտաբի պետերին բոլորին կալանավորում են։ Դա կարող է լինել լեգիտիմ։ Էս չկա, կայմար։ Ես էլ ման եմ գալիս։ Ամբողջ հարցն է, որ դուք չեք ուզում այլ կարծիք լսել, այլ հարց, որ մենք գործընկերներս տալիս են, ասում են, բա որ չհաղթեք, ինչ եք անել, պլան B, C, K ունեք, ասում եք միջև F էլ ունենք, բայց պարզվեց Դեք նայեք էլի։ Չունեք։ Այդ էր հարցը, բա որ դուք չեք ուզում լսել այդ։ Չեք վռազում, համբերեք։ Ընտրությունները ավարտվել են։ Ավարտվել են, վստահ եք, որ հələ չեն ավարտվել։ Պարոն Կարապետյան, պետք է մանդատները չվերցնեք եւ Նիկոլ Փաշինյանի մոտ ընդդիմադիր չաշխատեք։ Նայեք, մենք կայացնում ենք մեր որոշումները ինքնուրույն։ Շատ ուժեր, ովքեր այդպիսի հայտարարություններ անում են, իրենք հնարավորություն ունեն փողոց բարձրացնեն, ամեն ինչ անեն, թող բարձրացնեն, մենք ոչ մեկի չենք խանգարում, չենք խնդրում մի արեք, մենք մեր ճանապարհով գնալու ենք։ Մեր գլխավոր նպատակը լինելու է Փաշինյանին հեռացնել օրինական ճանապարհներով։ Երբ։ Ժամն էլ ասեմ, թե օրը։ Չէ, նկատի ունեմ ես, դե ընտրությունները պիտի հեռացնեք։ Քայլերով, քայլերով։ Ներողություն, հանդիպել եք ընդդիմադիր ուժերի հետ, Գագիկ Ծառուկյանի, Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպել եք։ Ոչ։ Ինչու՞։ Զանգել չի եղել։ Բա ինչպես եք միասնական դիրք։ Քանի որ ես կալանավորված եմ։ Իրանք կարող են ձեզ Կարող են այցելել, հրավիրեք։ Դե երևի կայցելենք։ Պարոն Կարապետյան, կարող ենք ենթադրել, օրինակ ձեր թիմը ողջ ընթացքում ասում էր, որ դուք հաղթելու եք։ Պլան B-ի մասին բազմաթիվ անգամ ձեզ հարցադրումներ են եղել, դուք ասել եք, որ պլան B-ի մասին մոռացեք, որովհետև մենք հաղթելու ենք։ Կարող ենք ենթադրել, որ ըստ էության, դուք էլ մյուս ընդդիմադիրների սխալը կրկնեցիք եւ գերագնահատեցիք ձեր ուժերը։ Մենք ոչ մեկի սխալը չենք կրկնել, եթե մենք սխալ անեինք 4 ամսում չէինք հավաքի 350,000 ձայն։ Այսինքն մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, Փաշինյանը սխալվել է։ Սխալվել է, գողացել է քվեներ, սխալվել է, տեռոր արել ընտրության ժամանակ, սխալվել է, մենք ինչ ասում էինք, մենք դա տեսնում էինք եւ դա դրան հասնելու ենք։ Բայց եթե նորից եմ կրկնում, մենք չենք հաղթել, Փաշինյանն էլ չի հաղթել, պարտվել է հայ ժողովուրդը։ Հիմա դրա համար մենք դիմում ենք սահմանադրական դատարան, որպեսզի ճիշտ որոշում կայացնի։ Դա էլ ենք հասկանում, դա էլ ենք հասկանում։ Ասեք, դասեր քաղելու հետ կապված մի հարց պետք է տամ։ Դուք բիզնեսում հաջողած անձնավորություն եք, բայց ըստ էության քաղաքականության Ես ավելի հաջողակ գտնվեցի քաղաքականության մեջ։ 4 ամսում, 4 ամսում դառանք հաղթող ուժ, 4 ամսում։ Պատկերն այլ է, պատկերն այլ է, պարոն Կարապետյան։ Բայց ձեր ոնք են դե Շատ եք էլի վռազում, համբերեք, հələ օրեր կա, ժամեր կա, հələ Փաշինյանին նայեք, տեսեք, դառնանք։ Հիշում եք, որ ասում եք դուք հաջորդ վարչապետն եք, ձեր թիմակիցները ասում են պարոն։ Հիմա էլ մենք նույն կարծիքն ենք։ Դասեր քաղել է պարոն Կարապետյանը, թե ոչ։ Որ ընտրություններից։ Այս ընտրություններից։ Այս ընտրություններից դասեր քաղել են։ Ինչ դաս, ասեք, պարոն Կարապետյան։ Որ պետք է գործ ունենալ միշտ, միշտ նորմալ իշխանության հետ։ Ոչ այսպիսի իշխանության հետ, որ իրենց վախերի մեջ անմեղ տեղը կալանավորում են բոլորին, չեն էլ նայում, աջ, ձախ, ում են կալանավորում, բոլորին կալանավորում են։ Ինչ է կատարվում հիմա ԲՀԿ-ի հետ։ Նորմալ։ Ձեզ ինչ է սպասվում։ Ձեզ էլ անունն էլ է տվել, Ռոբերտ Քոչարյանի անունն էլ է տվել, ձեր անունն էլ է տվել, ասել ինչ ասել եմ, անելու եմ։ Ու ասում է բոլոր ընտրակաշառք բաժանողները պիտի մինչև հաջորդ ընտրությունների օրը լինեն։ Ես էլ եմ, ես համաձայն եմ դրա հետ։ Եթե կա գոնե մեկ դեպք ընտրակաշառքի, իրենք կարելի մի 5 ընտրություն էլ կարող են մնալ բանտերում։ Իսկ այդ ձայնագրությունները ինչի մասին են։ Դե դուք լսեք ու հետևություն արեք։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը օրեր առաջ ազգային ժողովում ասել է, որ չկա գեթ մեկ անձ, որ կհերքի, որ ինքն է այդ ձայնագրություններում։ Այդ ձայնագրություններում էլ բազմիցս ձեր անունն է հնչում, ձեր թիմի անունն է հնչում։ Լավ, եթե դուք կապ չունեք, ոնց հնչել է։ Եթե դուք կապ չունեք, ոնց է այդ ամեն ինչը կապվում ձեզ հետ։ Ինչի ստացվեց այդպես, որ կապվեց ձեզ հետ։ Դե իրենք կապում են, իրենք քանդում են, իրենք հավաքում են, բայց իրենք չեն հաղթելու։ Պարոն Կարապետյան, կարող է լինել որևէ իրավիճակ, երբ ձեր քաղաքական ուժը համագործակցի Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի հետ, քաղաքային կամ այլ պետական մակարդակում։ Արդեն վիրավորական է այդ հարցը, մի այդպես հարցեր տվեք, հետո էլ ասում եք կատականում եմ, ասում եք լուրջ ասեք։ Դե այսենց հարցեր եք տալիս, որ կատակ։ 300,000 ադրբեջանցիների թեզին հանրությունը այդպես էլ չհավատաց։ Սպասեք, մի քանի օր սպասեք։ Ասում են ամեն օր ձեզ հարցնելու են ԱԺ-ում, ասում ասել են որ ինչ եղան այդ ադրբեջանցիները։ Դե հիմա կտեսնենք ամսի 16-ին, 17-ին, երեկ էլ Ալիևը ասավ ինչ պետք է լինի, ես չգիտեմ։ Պարոն Կարապետյան, դուք ասում եք դուք ասում եք պատրաստ չեք ընդդիմադիր լիդերի կարգավիճակին, հիմա փաստորեն փաստացի ընտրությունների արդյունքներով կա 23%, դուք պատրաստ եք արդեն ընդդիմադիր լիդերի կարգավիճակին հաշվի առնելով, որ կարծես թե մանդատները վայր դնելու Մի քիչ կարող եք համբերել։ Մենք հիմա դիմում ենք կբացեք չակերտները։ Սահմանադրական ընտրությունների արդյունքը պարզ է, ամեն ինչ պարզ է։ Պարոն Կարապետյան, իմ հարցին կպատասխանեք, իմ հարցին կպատասխանեք, դուք պատրաստ եք ընդդիմադիր լիդերի կարգավիճակին։ Ինչ եք անելու։ Կարծես թե դուք ընդդիմադիր լիդեր եք լինելու։ Մենք գլխավոր հարցն ենք անելու։ Անելու ենք ամեն ինչ օրինական ճանապարհով Փաշինյանին հեռացնենք։ Սա է լինելու հիմա մեր քայլերը։ Սահմանադրական դատարանն է օրինական ճանապարհը, նկատի ունենք, Հիմա դիմել ենք սահմանադրական, չէ, հիմա դիմել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով, որպեսզի իրենց մեղքերը քավեն։ Եթե չստացվեց, կդիմենք սահմանադրական դատարան, ասեցի արդեն, առաջարկում ենք երկու պայման. նոր ընտրություններ, երկրորդը երկրորդ փուլ, որը կորոշեն, դա էլ կանենք։ Իսկ եթե չորոշեցին։ Դե Պլան B-ն։ Մի հատ Դուք շարունակում եք պարոն որ դուք չեք լինելու ընդդիմադիր, չեք ունեցել, պարոն Կարապետյան։ Քայլ, քայլ կասեմ։ Մտավախություն չունեք, որ այդպես Դե բայց լռում եմ ես։ Պարոն Կարապետյան, մտավախություն չունեք, որ այդքան որ ասում եք, պատասխանեցի, լռում եմ։ Որ ասում եք, սպասեք, մտավախություն չունեք, որ հանրությունը կհաշտվի ընտրությունների արդյունքների հետ եւ ոչինչ չեք ասում։ Ես ասել եմ, հայ ժողովուրդն է որոշելու։ Եթե հայ ժողովուրդը կորոշի կհաշտվի, ուրեմն կհաշտվի։ Ես չեմ հաշտվելու։ Այսինքն, եթե ժողովուրդը չընդվզի, դուք այլևս անելիք չունեք, այդ դեպքում ընդդիմադիր եք մնալու։ Եթե ժողովուրդը չընդվզի, այսինքն ով ինչ ան, ժողովուրդն է որոշելու։ Դե համաձայն է իրավիճակը։ Դե տեսնենք, մի որոշել է, թե չի որոշել։ Խո մի օրում չի որոշ, ժողովուրդը մտածում, մտածում է, հետո է որոշում։ Ձեզ մեկ հարց ուղեմ։ Ռուսաստանը մինչ օրս պաշտոնապես չի շնորհավորել Հայաստանի իշխանությունների ընտրությունների արդյունքների կապակցությամբ, մինչդեռ արևմտյան կենտրոններից նման արձագանքներ արդեն հնչել է։ Ձեր գնահատմամբ սա պարզապես դիվանագիտական դադար է, թե քաղաքական ընտրությունը հաղթել են ամերիկացիք, ադրբեջանցիք, թուրքերը, եվրոպացիք, ռուսները։ Ռուսներն էլ են հաղթել։ Այո, բայց ասում են պարտվել են հայ ժողովուրդը։ Բայց պարոն Կարապետյան, դուք սպասում էիք, որ 23% կլինի։ Ոնց որ ռուսներն էլ են, բայց պայծառ չկարել, հա, Փաշինյանի։ Չգիտեմ, բայց բոլորը հաղթել են, բացի Հայաստան։ Մի հատ կես կատակ հարց, այս ճանապարհը կսարքեք կամ ձեր համար կամ ԿՊԱ-ականների։ Պարոն Կարապետյան, բայց դուք